Ես Վիկտորիա Ասլանյանն եմ, Արմաս գինու եւ կոնյակի գործարանի գլխավոր տնօրենը։ Մեր 180 հեկտար այգիներում մենք զբաղվում ենք գյուղատնտեսությամբ, գինու եւ կոնյակի արտադրությամբ, տուրիզմով եւ տարբեր միջոցառումներ ենք նույնպես կազմակերպում, թե կորպորատիվ, թե տարբեր հյուրերի համար։ Ուրախ ենք համագործակցել Armenia Leasing կազմակերպության հետ, որը առիթ է մեզ տալիս առանց հսկա ներդրում կատարելու մենք իրականացնել մեր տարբեր ծրագրերը։ Օրինակ, վերջին տարիների ընթացքում մենք օգտվել ենք մի ծրագրից, որը թույլ է տվել մեր ամբողջ գործարանում տեղադրենք արևային կայան։ Այդ առիթից օգտվելով մենք կարող ենք ժամանակի ընթացքում շատ զգալի նվազեցնել մեր տարեկան էլեկտրականության ծախսերը։ Յուրաքանչյուր գինու և կոնյակի գործարանում ամենահսկա և շարունակական ներդրումներից դա հենց տակառների գնումն է։ Կոնյակի պարագայում կարելի է սպասել առնվազն 10 տարի, մինչև այդ ներդրումը իրոք իրականացվում է։ Armenia Leasing-ի հետ համագործակցությունը մեզ թույլ է տալիս մեր բազմաթիվ ծրագրերը իրականացնել և այդ ամենը կատարել առանց հսկա ներդրումների։